Nam ho jeho tvoje vo prísrko, amen. Hajme, gore rinese, sud jerizianko, jege se akaj žuko, jerizinkanko, morbe se vini se vrgi, sad sme na vazo, kurme zrajčo, jedno men spadri sme, morbe se neko, neno skada na nas, jevi nam je smesi pocučun, aj prija smesi čaje, si koja kaj Yeah.
Father, our God, Chemok Nagan, Yeritzi, there be on the Ser Yerbila Kersis in Vergitas Crosses. O Chem Ominagos to Zo, Yerzan Zangul Hotan Reshadus Verge, or Vesikaya Yerzuhalit Askisher Bafet, Fest Bafarit Evil for his hands, Berhokin, Urmani, Anganas Bahelo, Micha, Mesisalman Bazar in El Palavarda, Ominagal, the Peras Fazer, Brigades of Ornemesi. I never score home, unwanted, Aradatsel, unmanted. God, check me for dinner and paradigm, short yet covering for terror. Hansard winter and rush for rancher and Eruahemis. Yep, Shore, or Havat Boba, meaning Amina Sukir, Yana, or 14 years to 14. I should be a Michel Babidan and Michel Babidan. Amen.
Որ քուզի որ դիտեցի որ օրյալ ոչ խարը բնդրելու համար
Մերապ չեց երգին գիտեմ ու արջերը, ընդունես իս իպրեմ անարակ գորդին, եվ հերացու ինձ մե առաջին բատնջանը, որ վրա ես հանեցի մեղկերովս, եվ որ մեկ ու առալած դրուտ եվ ինձի պազման մերիս։ Որդի ասուցո ճշմարիտ աստված, որ հերական զոցեր խոմարեցար իմ ատմին արիցուն ույս Մարիամեն մեր պրկության համար հաչվեցար, թաղվեցար, հարություն արին մերները, եվ պարկով ամբարձար հորկով մեղաջեցի եմ ինքի դեմ ու արջևըտ, եվ ուտակավորդյան պսկած, իշս իրս ինչպես ավազակը ընդունեցի, եվ որհայք պարարացներում եմ ինձ պազմամ էրից։ Հոգի աստծո ճշմարիտ աստված, որ հորդանան կետի վրա եւ վերնադուն իջար, եւ զիս լուսավորեցին սուրբ ավազանին մգրտությամբ, մեղանչեցի եւ ինքի դեմ քո արջևըտ, վերստին մաքրեցիս քո աստվածային գրագովըտ, ինչպես սրեղեն լեզուներով մաքրեցիր սուրբ առաքյալները, եւ որմեք ու արարած դերուտ եւ ինձի պազմամեղիս։ Անհեղ պրություն, մեղանչեցի քեզից եմ մտքովս, հոգիովս եւ մարմնովս, մի հիշեր իմ առաջվան մեղքերը սկսուր պանումիտ համար, եվ որմեն կորերացնել ու տեղիցի պասմատիլոս։ Ամինադես ասպած, մեղաքիցի կեզի թեմ մտածումով, խոսկով և կորզով, շնչե իմ հանցանդիրուս մուրհագը, և գյանքի կրքի մեջ, կրենք ու անունըս, իմ անունըս, և որմեն կորերացնում տեղիցի պասմատիլոս։ Սողոցույի շնոր եմ ներավորիս, որով հետև սուրտ հավազան են ձզրել է մինչև այսօր, մեղ կորձած են կո ասկովության են արջև, ըստայարակներով ես եմ ապնիս չողոր անդամներով, եվ որ մեն կո առազներով կեն Եվ հրանիս, որ սուզություն չխոսին, եվ սրտիս, որ չարություն չխորին, եվ ձերկերուս, որ անիրավություն չգործեն, եվ ոտքերուս, որ անորենության ճամպաներեն չկարեն, այդ ու հեղ ասոն չշարժում, որպեսի միշտ կուպատ գիրաներու կամացային որ մեսի այրեն հոգիիս ավելը, սրտե խլջուրդանքս և մակրե մարմինիս մերկերը, և սրտիս մեջ մեր մեջ կուտյանը դույսը բար է, և որ մեկ ու արդրած զերոտ և իմ զի պազորներիս։ Հալի կամիցով կամքերը գալարով դեր, մի թողով, որ ես իմ կապրից համացան ընթանամ, այլ առաշնորդ է զիտ մոն միսկ ու պարձեր կապքից համացան ապիս, եվ որոնել կորարդներ եվ ինդի պատմանածըց։ Երկնավոր թակավոր, դու ինձի կու արկայությունը զորկե սիրորներում խոստացար, և զորացուր իմ սիրդս, որպես իմ մեղ կադեմ, և մի այն կես սիրեմ, և կու գամ կտկադարեմ, և որ մեկ ու առվածներուտ և ինձի պազմամեղիս։ Որ որ բոլորին պաղապան ես Քրիստոս, կու աչտող հովանի է դարին վրաս իշերը ծրեք, դա մեջ նսած ալինես, թե ճարպան կացած ալինես, կնացած սարդնցած ալինես, որվես երբեք չսանի, և որ մեկ ու առվածներուտ և ինձի պազմամեղիս։ Yeah.
թե ես եմ եղել։ Ձեր ընդունում եմ մեր աղաչանքները Սուրբ Աստվածածին և բոլոր սուրբերով բարեկոցությամբ, ինչպես նաև այսօրվա նամակ շնորհքով։ Լսեմ եմ ընդրանքը Ձեր և ողորմ եմ մեզ։ Ներ են կավե և արձակեմ եմ ներկերը, և մեզ արժանիրը շնորհակալության կարավորեմ Ձեզ Գորգին և Սուրբ Օրգին և միասին, այն ու և մինչ Հավիդյանի մինչև Հավիդյանի։ Անքսյան այս ավոտքը և աղաչանքը ընդունեմ արդասեր աշված ու պարերագանք ու պատության և մեր ներկերում բազմակի հանցանքրերում տոնք ուշնորեմ և կետու հարդ Հավիդյան։ Արգես դեր ասված մեմ, որ բարգև է ձեր զորս այս պարյավ և հաղության պանցուց անել։ Սարգավակած և տպրած սարսից սիրերիներ։ Մեծ բահքի այս ճերեգոյան Հսկմի առառավության Արարատ տան լես տեղու պաժանմունքի պաժանմունք ուղկա շնորհակալության
շնորհավորություններս հայտնելու ծերը արժանապատվության ծեր օգնությունները խնդրելու։ Աստուծո օգնությունը մեր բոլորի վրա ապրա, շնորհավորություն նաև բարեկամ սարդավակներուն և տուրասարսի։ Ararat'ın ders çevirdi pajamın ki Petros Sakalyan. Հարգելիներս, ուզում ենք մեր խորին շնորհակալությունը հայտնենք մեր Կիլիկիո թեմի ներկայացուցիչներին, որոնք այսօր եկան, ես ձեզ ոգևոր հանգստություն տվեցին, և այս գեղեցիկ պահը, որ դուք վայելեցիք Արարատ տան մեջ, խորին շնորհակալություն ենք հայտնում և խոնարհվում ենք մեր հարգելիների առաջ։ Խորին շնորհակալությունները մեր բոլոր տատիկների անունից, մեր մեծահասակների անունից ասում ենք ենք։ Շնորհակալություն։ Ես ձեզ շնորհակալ եմ, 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 ես ձեզ շնորհակալ եմ,